Մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլիկ ETM-ի YouTube-յա վեճում, իմ հյուրն եմ Արշակ Զաքարյան, բարև ձեզ պարոն Զաքարյան, բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, մեր նախնական զրույցում երեկ է խոսեցինք, այսօր էլ դուք ասացիք, մենք ընդհանրապես շատ սխալ նիշ ենք, հա, վերցե գիծ ենք ընտրել, իրականում մենք այսօրվա իշխանության իդեալիստ Նիկոլի հաջողվեց մտցնել այն, որ ֆատն ենք, պարտվող ենք, նվաստ ենք, ստրուկ ենք, հնազանդ ենք եւ այլն եւ այլն, միշտեր մենք ունենք բոլորովին այլ պատկեր եւ հենց այդ ուղղությամբ է, որ մենք պետք է հստակ գործ անենք, խնդրեմ։ Այո, նեգատիվով, տեսեք, ես մի պարզ օրինակ բերեմ, հա, հենց տեղում օրինակ ոնց որ ասած, եթե փողոցում մեկը մեր քայլում է, հա, տկլոր, այսպես ասեմ, բոլորը նրա վրա մատ կտնենք, ասեն վատ է, ամոթ է, այսքո մենքում, հա, եթե այդ նույն տարածքում, որտեղ այդ մարդը մեր կա, մի 10 հոգի էլ մեր մարդման կա, արդեն ինքը այդքան վատ չի զգա, ինքը չի լինի այն մեկը, որին որ սենց մատ կտնգում են, ասում են ինքնա, ու մարդիկ կընդունեն, որ ամբողջ երկիրը ուրեմն այդպես է ընդունված, եթե մի փոքրիկ հատվածում տեսնում են 10-12 հոգի մեր բան են գալի, ուրեմն այդտեղ արդեն ամոթ բան չկա, հասկանում եք, այդ քաղաքականություն են իրանք ընտրել, տեսեք, զարմանալիորեն, չգիտեմ ես, դիտմամբ թե ուղղակի միամտորեն նաև ընդդիմադիր լրատվամիջոցները եւ մնացածը ամբողջ օրը այդ նեգատիվի մասին են խոսում։ Ես էլ իմ հերթին։ Ես մտածեցի ինչ եղավ, այ մարդ, ես մարդկաց ինչ եղավ։ Տեսեք, 14 թվականին, երբ որ բանակի մասին խոսում էին միայն վատը կամ ոչինչ, չէ՞, բանակը թալանում է SOS կոմեգոմը, մենք մի խումբ երիտասարդների հետ միասին, մեծ խումբ մարդկանցով որոշեցին, որ պետք է փոխես սա, չի կարելի բանակի մասին վատը խոսալ, չէ՞։ Տեսեք, 14 թվականին մենք սկսեցինք աշխատել եւ շատ լուրջ աշխատել։ Ճիշտ է, երևացող հատվածում ես էի, որպես հաղորդումները վարող եւ այլն, բայց դեռ մեծ խումբ էր աշխատում, մեծ խումբ էր աշխատում հայանասեր մարդկանց, որոնք որ ասում են, ախր չի կարելի, եթե այս մի զորամասում, հա, այս մի զորամասում 1500 հոգու մեջ մի հատ վատ ինչ որ բան է տեղի ունեցել, դուք չեք կարող 1500-ին, 1499-ին վերագրեք այդ վատը։ Այդ մի հոգին վատ բան արել, հասկանալի է, բայց այնպիսի տպավորություն է ստեղծվել, որ ամբողջ ուրեմն մեր ներանձնային այդ հարաբերությունները եւ այլն, որ բոլոր երեխաները չեն ուզում ծառայեն, այսպես։ Մենք ինչ արեցինք, 14 թվականին գնացինք եւ նպատակ ունենալով բարձրացնել բանակի ոգին, մենք ունեցանք 16 թվականի արդյունք, թող իմ եւ իմ ընկերների առածը լինի մի կաթիլ ընդամենը, բայց մենք ներդրում արեցինք այդ գործում, որպեսզի բանակի իմիջը, հա, բարձացվի եւ 16 թվականին մենք ունեցանք մի կռիվ, որտեղ չունեցանք մի դասալիք, մի նահանջող։ Տղեկը կռվեցին կամ զոհվեցին իրենց դիրքերում, կամ էլ այն դիրքերը, որոնք որ կանգնած մնացին միջև վեր 4 հոգով, 5 հոգով, 7 հոգով գումարտակների դեմ կռվելով։ Եվ ինչ եղավ, 16 թվականից հետո եկավ 18 թվականի այս խեղափոխությունը, չէ՞։ Եվ անմիջապես սկսեցին նորից խոսել բանակի մասին, որ չեն կերակվել, սոված են եղել, հեսա տեսեք մենք կլուբնի խորուած խաշտ ու դա սուտա կներեք այդ օտար բարերի համար, եւ մենք թալանվածա զենք չունենք, օդը պաշտպանված չի եղել, այդ ամբողջ նեգատիվը լցրեցին, մենք ունեցանք ընդհանրապես, ինչպես 14 թվականին ընդհանրապես 2 տարի հետո ունեցանք դրական արդյունք, 18 թվականին սկսեցին, հա, եւ 2 տարի հետո ունեցանք բացասական արդյունք։ Այսինքն ի՞նչ է կատարվում, մենք հիմա բոլոր տեղեր բացում ենք, ասում ենք, որ էջը ուզում եք բացեք, այդ նախ այդ միֆը 680,000-ի, տեսեք ինչ անում, Նիկոլն ու իր տեսակը, իրանք ուզում են բոլորին ցույց տալ, որ մեր տեսակ բոլորն են մեր տեսակ, մենակ մենք չենք տկլոր, բոլորն են տկլոր, եւ ընդհանրապես օգտագործելով, ասենք մի օրվա մեջ 50 հատ նման նյութ գցեն, հա, ասենք գնում են գյուղում, 100 հոգի հարց են տալիս, եւ նաեւ ընդդիմադիր, ասեմ ընդդիմադիր դաշտի, չգիտես ինչու հաղորդավար, ոչ մեն հերոստալիկները 100 հոգու հարցնում են, ինչ ասես ասում են, ոնց որ ես գտնում եմ խոսում եմ այդ յուղը, ինչ ասես ասում են այս իշխանությանը, գտնում են մի հոգի, որ ասում է, օր իրա ցավը տանեմ, այ թուրքերի կյանքին մերնեմ, կանաչին էժաներ, բռնում են, հենց դրան են դնում, որպեսզի են 100 հոգու, են 99 հոգուն չեն դնում, ես մի հոգուն դնում է, եւ տպավորություն է ստեղծում, որ ես գյուղում բոլորը այդպիսին են, գյուղում այդպիսին բոլորը, մարզում այդպիսին են բոլորը, երկրում բոլորը այդպիսին են, իրականում այդպես չի, ես հիմա փոխեցի եւ փոխելու եմ, տեսեք, սրանք ամեն ինչից խորշում են, լավից խորշում են, հայկականությունը, ես ինչ են բերել ես գլխակը, հիմա նայեք ինձ ընդդիմախոսներին ինչ են ասում, էլ է գլխակը չդնես, էլ է գլխակը, գիտեք ինչի, արեք մի թողեք դնեմ, որտեղ վախենում են,
Հայկական ամեն ինչից խորշում է։ Այս գլխարկը հայոց ազգային բանակում այս չէ։ Նմանատիպ տարազային մի բան լինելու է մեր պարադնի ոնց էր հայերեն, շքերթային, հա, համազգեստի մեջ։ Ոչ թե այն հիմար գլխարկները, որ կարելի է այդ մթոն մորթիով, որ ձմեռը չգիտեն զինվորները ինչ անեն։ Այսպես մի բան լինի, որ դուք այն հայատյացները, որ տեսնելով ազգային այսպես մի փոքրիկ, հա, մի փոքրիկ տար տեսնում են, արդեն իրենք ոնց ենք մենք թուրքական ամեն ինչից, հայերը ոնց են թուրքական, հա, իրանք են նողկում են հայկականից, վախենում են, ինչ են թուրքերը ամենտեղ ադրբեջանցիների դրոշները տնգում եւ այլն եւ այլն։ Իսկ մերոնք վախենում են, ասում են, «Այ, ես եմ տես, ինչի են դա անում»։ Եթե դու տարազ ես գրում, քեզ սկսում են քարկոծել այդ հայատյաց շները, բարիզ բուն իմաստով շները, շուն, թարգմանեք, շները, որ հայատյաց սկսում են խորշել, ու այն մնացած է, որ ասենք իմ հետ կապ չունի, բայց իգտերա վախենում դնի, հա։ Հիմա տեսեք, մենք անդադ կրկնում ենք, որ 680,000 Այս մարդը ոչ չգիտի այդ 680,000-ը ոնց են սարկել, դզել, փչել եւ այլն արել, չէ՞։ Ինքը մտածում արա, դե երևի շատ են, էլի։ Ու ինքը իր արդեն կարծիքը, այն նորմալ մարդ է, նորմալ հայ գեներով, գենետիկորեն հայ մարդը, վախենում է իր կարծիք, ոչ թե վախենում է, մտածում է, «Այ, ինչի մտնեմ այդ բանի մեջ»։ Չէ՞ որ կողքս ամբողջ է տենց էլ մտա, բայց իրականում այդպես չի, հայր ջան։ Իրականում ես հիմա սկսել եմ մեր էջում, դե տեսեք, հիմա ազգային բոլոր այն ուրեմն մտածելակերպ ունեցող մարդկանց, որոնք ինչ որ մեկի ուրեմն պարաններով չեն շարժվում, բոլորի էջերը փակել են, եւ անդա դեռ չլրացած էջը, ամիսը չլրացած, մի նոր մեկը, օրինակ ինձ էս ամիս դեռ չլրացած, այն Ամերիկայում հատ գեներալ կա, ես իմիջ կա, հիմա որոշել ազգային գվարդիա ստեղծի, գիտեք ինչի, ազգային գվարդիա, ամեն ինչը պետք է փչացնի, ամեն ինչը պետք է փչացնի, ինչ որ մի հատ մտոմ բանում երևի կոշկակարը աշխատել Ամերիկայում, թե ինչ, մեն Քրիստինե Հալաջանի նման մեկը կա, բայց բան, ասենց, հա, էդի է բողոքել հիմա էլի մեջի վրա, ինքը ինձ հայհոյում է, ես էջումս դրել եմ, որ ես մարդու ասած է, ինքը էդ դա բողոքել և փակել է էջս, եվս մի ամսով, հիմա էջը լրիվ եմ փակելու, ես հարթակը, ֆեյսբուքյան հարթակը, իրենց միակ զենքն է մեր դեմ։ Այդ հարթակը պետք է, հայ, ես դիմում եմ մեր ուրեմն հայ այն տղերքին, որոնք ամբողջ աշխարհին մատակարարում են ուրեմն այս բանը, այս նոր տեխնոլոգիաները եւ ամեն ինչը, ստեղծեք այդ հայկական հարթակը, որպեսզի Ամերիկայից կոնտրոլ չանեն, որպեսզի մի ուրիշ երկրից մեզ կոնտրոլ չանեն, ռուսները Telegram ուշացումով հասկացան եւ փակեցին, որպեսզի մենք տեսանք, պետությունը պետության մեջ որ եկել է այս պետությունը կանդելու։ Տեսեք, ամբողջ Facebook-ը լցված է հայատյացությամբ։ Հենց մեր հայ կոչվողների, յան ազգանուն կրող հայախոսների կողմից։ Դրանք հայեր չեն, հայ ժողովուրդ։ Դրանք ձեզ մատուցում են որպես հայեր, որ դուք ձեզ վատ զգաք, դուք մտածեք, ես այդ տեսակն եմ, հայ ես էս վատ եմ։ Տես, էս հայը ասում է, որ պետքա թուրքը գա, էս իրա հողերն ա եղել։ Ես իմ գլուխս դնում եմ, ստուգեք գենետիկորեն, եթե դա ասողը հայ եղավ, ես գլուխս կտրում եմ։ Չի Խաչատրյանը, Զորիա Թադևոսյանը։ Չի կարա նա հայ լինի։ Չի կարա, որտեվ հայը գենետիկորեն խորժում է իրեն մորթող, իրեն սպանդի երկը հազարամյակով իրեն մորթողից։ Մորթողին չէ, հավ չես, որ չհասկանաս այդ կան բանը, չէ, մարդ են, ուղեղ է դրված։ Դրա համար մեր գենետիկայի մեջ դրված է, մենք խորշում ենք, այո, ինչպես իրեն խորշում են հայկականից, այնպես էլ մենք խորշում ենք մեր թշնամուն, մեզ սպանող, մեզ ուրեմն գենոցիդող, մեզ ցեղասպանող տեսակից։ Եվ հիմա այս տեսակը, որ եկել է իշխանության, տեսեք, ամեն ինչ գրում են, երեք մի հատ մեղրից էլի մի զիբիլի վրի կատու գրել էր, թարմասը էի գրածը, այդ փրչոտը գնում էր դիրքեր, բաները հանձնում էր թուրքերին եւ այլն եւ այլն, հա, մոռացել ես, որ այդ փրչոտը հիմա ով է եւ ում է կրկնօրին ակել, ասենք նույն մեր պատվարժան բանն էլ էր, հա, փրչոտ, Մոնտեների փրչոտ, Հիսուսն է փրչոտ, մյուսը, եկակ, բայց տգլոր դեպքով թող գնար, ինչի է հիմա մորուկ պահում կրկնօրինակում, ձեռը փաթաթեց Մոնտեի նկար, բայց փրչոտին ինչ եք թողում գնա դիրքերը, այն էլ ամբողջը նկարի, տեսեք, 18 թվին եկավ Դավիթ Տոնոյանը, հիմա Բերդու մյուսով եմ նայում ես, Տոնոյան, եկավ, առաջի բանը որ արեց, դիրքերում հաղորդաշարը փակեց, ինչու, ինչու, դեռ չեր հասցրել ինագուրացիայից գնար, նույն օրը, որ իրա ինագուրացիան էր, ես գտնվում էի դիրքերում, պատկերացնում եք ժամը 11-ին արդեն,
հրաման եկա, որ ասել են Արշակ Զաքարյանին դիրքերից հանեք, ինչու, որտև 18-ից պետք էր բանակի խեղճացում է, պետ չէր, որ մեկը ցույց տա ինչ հզոր տղեկ ունենք, ոնց է այս տղեն նռնական հետով, մենակ Ռեմբոյի կինոյում են նկարել, մեկ էլ մեր հայ տղեն է նռնական հետով 50 մետրի վրա, ուրեմն ռազմական ուղղաթիռը գցում գետին, ոնց է մյուսը եղնիկներում վազում, բարսանում, ես սկսել եմ արդեն տեղադրել դրանք, սկսել եմ գվարդիայի հետով, հեսա էլ կփակեն հայտարարեցի, տեղադրել ու տեսեք, հենց սկսեցի լավ բաներ տեղադրել, միջև այդ որ բողոքում էի, հայհոյում էի բան, էջս տենց չէին փակում, հենց սկսեցի լավ բաներ տեղադրել, որ մենք հզոր ենք, մենք այդ տեսակը չենք, այս է իսկական հայը, այս տղեն է, հերոսների կատարածները, իրենց ինտերվյուները, որտեվ իմ հետ ինտերվյու տված տղեկը են, որ ես որ նկարել եմ, մեծ մասը հայրենասեր, ուրեմն ազգի նվիրյալ տղեկ են, և դրա համար էլ ես պատերազմի ժամանակ զոհվել են մեծ մասը, ես սկսեցի իրենց ինտերվյուները դնել, անմիջապես հարցակումները գնաց վրես, այդ իրանց Ֆաթուլաևին ուղարկեցին, մյուսի, Ֆաթուլաևը երեք պրիզնատ է եկել, որ ոնց են խապել աղավնոյում, բա այդ հաճացող շներ, բա հիմի գնաց եք, ասում էիք Արշակնա բերել բան արել, ինչա ուղեկցել, հենա այդ դեպիլի ծնունդը կներեք արտահայտությանս համար, մեզ են կներեք, ոչ թե այդ դեպիլի ծնունդը, բա գնացեք տեսեք ոնց է պրիզնատ գալիս, ոնց որ ասած, ձեր լեզով ասած, ոնց է խոստովանում, ոնց են խապել, բերել և այլ են բոլորին շփոթության մատնել, բա ասում ենք մենք ենք բերել, ուղեկցել ենք, տարել ենք ցույց ենք տվել, բան ենք տվել, ախրանդիկ ենք տվել, հա, է հրաման չկա այս շներ, չկա, չէ, որ իսկ ինչի սկսեցին հարցակումները Զաքար Խոջաբաղյանի էջի վրա, իմ էջի վրա, մյուս ուրեմն ազգային մտածելակերպ, ազգային կրող մարդկանց էջերի վրա, որտեղ մենք սկսեցինք լավ բաները տեղադրել, ոչ չէ, մենք այդ տեսակը չենք, մենք այդ տկլորներից չենք, գաղափարապես, ուղեղով, ուրեմն իրանց ապրելակերպով տկլորներից չենք, մենք սոլիդ, մաքուր, ազդմացեղ ազգ ենք, և մեր մի հոգին կռվում է գումարտակի դեմ, այս պարտությունը մեր կռվող տղեկինը չի, տեսեք այն հատվածներում, որտեղ որ չի հասել հրաման նահանջելու, իսկ թիկունքից միայն նահանջելու հրամաններ ա եկել, հարցրեք տեսեք, թիկունքից միայն նահանջելու հրամաններ ա եկել, մեկ էլ պոպուլիզմի համար այնպիսի հարցակման հրամաններ, որտեղ հաստատքի դա ընդամենը եղել է ծաղիկ, որ ցույց տա, տեսեք մենք էլ ենք ծաղիկ բռնում և այլ, բացեք այսօր ես այդ էջում դրել եմ Նժդեհը Նատալին, տեսեք ինչեր են գրում, այս մարդիկ Նաստրադամուսի, այն քոր պարավի, ինչ էր ունը, Վանգայի, ասածները բլոտիս արա Վանգան ասելա լավ անելու, բդուշ ես, բան, չխկստում են, չէ, արա Նաստրադամուսը ասելա էս այս թմին սենց անելու, թուրքերին սենց են անելու, պարսիկները ստեից են խպելու, չինացիկ ընտեից, հա, դավայ, լից, գնաց, հա, արա ինչ Նաստրադամուս, ինչ Վանգա, բացեք այն մտքերը, ուղեղները, որ Աստված ձեզ շնորել է, բացեք, կարտացեք, ես այսօր տեղադրել եմ, Կարեն Ավաքյանի էջից եմ վերցել, Նժդեհի ուրեմն վելուց բանտից, որ նամակ է գրել, ոնց որ երեք գիշերը, ոնց որ ես չեմ քնել, այդ մեր մեծությունը, ոնց որ երեք գիշեր նստած ու գրած լինի, այն ինչ տեղի ա ունենալու, ինչն Աստրադամուս, այդ մարդիկ ձեզ զգուշացնում են, այդ մարդիկ ձեզ ասել են, վերլուծել են հիմնվելով փաստերի, իրականության, պատմական իրողությունների վրա, որ 100 տարվա մեջ սենց ա լինելու, սենց են անելու, հաջորդ կռիվը էսպիսին ա լինելու, մանրամասը գրած ա խաղաղություն ուրեմն կոչանողների մասին, մանրամասը գրած ա նոր տեխնոլոգիաներով բանակի մասին, այն ժամանակ, որ թնդանոթն ա եղի ամենաեսիմ հզոր զենքը, այս մարդիկ գրել են, որ մեզ ոնց են հաղթելու, ոնց են ներսի թուրքին գտնելու և ներսի թուրքին բերելու իշխանության և դրսից նոր տեխնոլոգիա, 100 տարի առաջ է գրել Նատալին, բացեք, կարդացեք, հո այսօր չի գրված, գրած է 1929 թվական, այս մարդը 1929 թվականին գրել է, որ ներսի թուրքին գտնելու են, բերելու են իշխանության, իսկ դուք գնում եք Նասրադամուս եք կարդում, կամ ամոթա չէ, դուք ոչ եք բաց այդ գիրքը կարդակ, հո մեր հեռուստալիքներով բանով այդ ամեն ինչը չի ասվի, երեկվա նամակը տեղադրած այդյում, բացեք, արդացեք, Նժդեհը բանտից, ոնց է մանրամասը նկարում, ինչա լինելու, այս օրվա օրը, այս օրվա, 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 այս օրվ
Հիմա թե օգոստոսի 30-ի լույս գիշերն ա գրել այդ մարդը, որտեղ այնտեղ իր այդ նկարագրությունները որ կա, այսօրվա իրադրությունների մասին ա։ Ինքը մեռնելուց առաջ, բանտում նահատակվելուց առաջ, ինչպես ինքն ա ասում, ինքը պատրաստ ա նահատակվել։ Ինչ գրել այսօրվա մասին, չի՞։ Նժդեի մասին եմ խոսում։ Նաթալին է, նույն ինչ տարբերություն։ Թումանյանը մյուսը, մյուսը, ասենք մեր մեծը, երբ որ իրանք ունեն մեծ էր կոչվելու, իրականում ունեն մեծ էր։ Եվ եկեք այսօր իսկականից էլի, եթե իրոք կան այդ ընդդիմադիր կոչվող դաշտը եւ այն, եկեք դադարացնենք ուրեմն ռեկլամելու, գովազդելու այդ մի քիչ տկլորների։ Չէ, ի վերջո այդքան տապալելուց հետո Նիկոլը գեներալիտետին տապալում էր, հերոսներին տապալում էր, բանակը տապալում էր, բայց պատերազմը որ սկսեց, տղաները հերչ էին տալի, կռիվ տանով լցվում էին ավտոբուսներ։ Այդպես է, թե այդպես չէ։ Դուք ես քանի մարդ գիտեմ, որ կամավոր գրվեցին եւ այդ մարդկը չտարան։ Ինչի չտարավ, այսինքն կա ինչ է այդպես։ Իհարկե, իհարկե կա այդ։ Այ քեզ բան, եթե լիներ նորմալ զորահավաք, ախը պետք չէ, հրամանը գնում են նահանջել, ում հարցնում ես, ասում ա, հասանք տեղ, դիրքավորվեցինք, մեկ էլ հրաման եղավ 40 կիլոմետր։ Հետ քաշվել չի, դա երկիր հանձնել ա, 40 կիլոմետրը մեր նման երկրի համար, դա երկիր հանձնել ա։ Հիմա երեք այսպիսի միտքեր ասում, այ Սագուլյանը, Երևանը տվել ա, մենք դեռ շարունակում ենք Բերձոր Լաչին բան խոսել, ես չգիտեմ ինչ ուղղությամբ մենք պիտի ես իմաստով աշխատենք, որտեղ ակնհայտ ա, այն ինչ որ արվում ա, այս ճանապարհը որ գնում ա, մեկ էլ մի օր աշխատենք բացելու ենք Երևանի կենտրոնում, Էրդողան ու Ալիևը Մեհրիբայի հետ կանգնած։ Դե տեսեք, ախր ստեղ էլ են այդ տեխնոլոգիաները օգտագործում։ Հիմա տեսեք, ամբողջ համացանցը լսված ա Վիտալի Բալասանյանը, ինչ որ մեկին ձեռը մեկնել ա, չէ՞։ Այսինքն այս էլ մի ուրիշ այլանդակություն ա, էլի։ Տեսեք, չէ, Վիտալի Բալասանյանը գլխավոր Բերձորը ու Աղավնոն նախորոք ստորագրած հանձնողը։ Հետո դա արա եկեք, դա շատ կեց է, այո։ Տեսեք, հետ այդ ով ա տվել, էլի։ Այն որ նստած ա Երևանի կենտրոն, ինքը հետ։ Իր մասին ոչ, հա։ Բայց Վիտալի Բալասանյանը, այն որ իր Զեմլյակին են, Խանոմյանին։ Դիմադիր դեպի գործիչներն էլ ասում, Վիտալի այդ խմարն էր։ Վիտալին, որ ասում է վերելակում երկիրը տվելա, Վիտալին, որ իշխանապողությունից հետո ասեց ա եկելա երկիրը տալու, Վիտալին, որ ընդրուծը չէ, անձի խնդիրի չէ, չէ, տեսեք, Վիտալին չլի, մյուսը լինի, տեսեք, իր այն բանին ուղարկում ա, այն Զեմլյակին, մյուս Իջևանցի տղուն, ինչ էր անում, Խանոմյանը, այն որ ասեց, ահ, թուրքերը գալիսեն, տեսեք, չէ, ուղարկում ա, գնում ա անդեղ, մարդկանց խափում ա, ասում ա, ամսի 22-ին ձեզ բան կտան, սերտիֆիկատ կտան, չէ, և ամսի 21-ին ժողովրդին հանում ա, որ այդ իրաքը, այդ բոլորը հեջ, բայց, ա, տեսեք, Վիտալին, Վիտալին չլինել Պողոսը, Պողոսը չլինել Պետրոսը, գտնելու են կարևոր հիմնական ստորագրող հանձնողի անունը չհնչելու համար։ Դա արդեն տվել է, այս բոմժերը ասում են, ասենք, Վիտալին գնացել, Վիտալին գնա փշրանքները։ Մի րոպե մոռանանք, մի րոպե մոռանանք անունները, Վիտալի Բալասյանը չլներ, ներ մեկ ուրիշը, հա, մի րոպե մոռանանք, մեղավորը պետք է անպայման մեկը լինի, հասկանում եք, կարևոր գլխավոր, բոլորն էլ գիտեն, չէ՞, ով ա ստորագրել այդ փաստաթղթի տակ, բոլորն էլ գիտեն, ով ա հանձնում, բոլորն էլ գիտեն վաղը ով ա հանձնելու, բայց տեսեք, սա նույն տեխնոլոգիան ա, նույն տեխնոլոգիան ա, որ ես գեներալներ ավատ, այն գեներալներ ավատ, այդ էլ ավատ, այն էլ ավատ, այն էլ ավատ, հոտ չեն դի լավ բաների մասին խոսան։ Ու են մարդիկ էլ ովքեր որ հասկանում են։ Իրենք էլ են ախայս բան, է, գիտեք դու քանի օգու հետ եմ խոսել, բավի տարի չէ, դա խմար, դա խմար, դեբիլի պես մի բան կտեսեք, եթե ասում լավ, այ հիմարներ, ասեմ ինչի, սրանք եկան իշ, չէ, սրանք եկան այս բոմժերն եկան իշխանության, ասում էին, բանը, թալանելա, քոչերանը չգիտեմ էս, ասենք, հա, լավ, այն չմտածող տխմար զանգվածը գնումա, բայց ես ուղեղ տված էր, ինչի՞ համա, որ դուք ասեք, էս հատուկա, չէ, քոչերանի դեմ, հետո Մամվել Գրիգորյանի դեմ արեցին, էլի սենց, բանի նմա, ոչխարի պես, այդ որ ես ասեմ, են հանրապետականի պատգամավորները, բանը բոլորը, վայ, Մամվելի, դուք չգիտեք ինչի, ախր այդ որ ասում եք հանրապետական, բանն ա, թե ես ուզում եմ տարբերակել, էլի, բա մտածողը չմտածողից, ինչով ա տարբերվում, հիմա էլ նույն տխմարությունը Վիտալի Բալասանյանի դեմ, ասեք դուք չգիտեք, որ ով ա ստորագրել, դուք չգիտեք, եւ
Հետագիծը նայեք, այս մարդը ով է Նիկոլը։ Ծնված օրից նայեք միջև էս։ Ով է իրան սարքել։ Ով է սարքել իրան։ Որ ասում եք հանրապետականները ովքեր են բերել, դարձել դեպուտատ։ Լավ էլի թույլ կտայք, հիմա մենք ուզենայինք դեպուտատ լինենք, դառնալու ենք, հնարավոր չի։ Թույլ տվելով է։ Հա, լավ էլի։ Բայց որ ինքն էլ իր հոգեկերտվածքով է, որ ատում է։ Այս գլխարկում էլ որ ալիքներն էին։ Հիմա ասենք ինքը նայում է, էլի։ Ասենք թող մնա, այսօր կգնավորվի։ Ես ասեմ ինքը գնավորվելու է այսօր։ Ինքը չի մենակ։ Այդ բոլոր Յան, հա, Յան, ես Յան Յան եմ ասում, որտեղ Յան փոչ են ավելացրել։ Զոյա Թադևոսյանը։ Իրանց փորձեք, ես հիմա եթե ստեղից գլխակ դրած լինի այստեղ։ Խոսացող քիչեր են, ասեմ ես։ Այն մուսուլմանների են բանից դրած լինի, էլի խոսացող, բայց եթե տեսնում են, մի խորշում են, մի վատանում են, բոլոր ինձ քննադատուն է, տեսեք, սկսում են այդ գլխարկը էլ չդնես։ Արի մի թույլ տուր դնեմ։ Արի, իջնում եմ հեսա ներքև։ Արի թույլ մի տուր այս գլխակը դնեմ։ Տեսեք, այդ չի է կարևորը, բոլոր այսօր այդ ովքեր որ հասել են եւ մտել են իշխանություն, դրանց ինչ-որ մեկը աճացրել է, չէ՞։ Հերուստա եթերա տրամադրվել ժամանակին, բոլոր պետական ալիքներով տուն են գնացել, ես են արել, են արել, ռեկլամ են արել, սարքել են, բերել են, նստացրել են գահին։ Հիմա մտածելով, թե չմտածելով, այդ ամեն ինչը հետաքննությունը կբարձրի։ Ես որ ասում եմ մենակ, տեսեք, ես որ ասում եմ մենակ, մենակ լավ բաներից խոսանք, չի նշանակում, որ հանցագործությունների մասին չպիտի խոսանք։ Մի հատ օրինակ բերեմ հասարակ։ Հիշում եք, չէ՞, իշխան էին ճղճղում, «Կարմիր գծերը, կարմիր գծերը»։ Ուրեմն ես հանցագործ քաղաքապետարանը, հիշում եք անցած տարի այդպիսի լուր տարածեցին, որ այլևս մթոն 21-ի օր դարում հնարավոր չէ, որ մի տարով մուծում ես, ասենք դեկտեմբերին, կամ ուծում ես սեպտեմբերին։ Եթե մի տարով մուծում ես անում, չէ՞, կարմիր գծերի, մեկ տարի կարաս կանգնես։ Ոչ, պարզում է։ Իրանք շուկուրը գցեցին, իրանց լեզով ասած, որ եթե մի տարով մուծում ես, արդեն մի տարի է, 21-ի օր դարում վերջապես կթան ձևը, որ դու մի տարով վճարում ես, 12 ամիս վճարված լինի։ Որտեղ սկսել էին սենց, եթե դու վճարում ես սեպտեմբերին, դեկտեմբերին մի տարի պրծնում ա, 3 ամիս ա տևում։ Եվ այդ վճարման համակարգերում գրվում էր արդեն, ոչ թե գրվում էր ընթացիկ տարի, գրվում էր 12 ամիս։ Ինչ արեցին, շուխուրը գցեցին, մարդիկ, օրինակ ես, գնացի նոյեմբերին, մուծեցի մի տարով, ու միջև անցած ամիս, հանգիստ, գնում էի կարմիլուս կանգնում էի, կարմիրգից կանգնում էի, պարզվեց դեկտեմբերի 31-ին իմ մի տարին լրացել է, փողս վերցել են, տեսեք ես, սրիկա, հանցագործ, ռեկետչիկ, քաղաքապետարանը, հետո բոլոր այդ բաներում փոխել են, հիմա գրած է արդեն ընթացիկ տարի, բայց դուք հասկանում եք, քանի տասնյակ հազարավոր մարդ այդ կուտը կերել է, հիմա մեկ էլ գալիս է, ուրեմն ամբողջ տարին կանգնել եմ, չի եկել, մեկ էլ սեպտեմբերին սկսում է 100-ակ բան գալ, կարմիրգից կանգնել, հասկանում եք, այսինքն բուջեն քաղաքապետարանը ձևը կթել է դստելու խաբեությամբ, սրիկայությամբ, դե ընդունեք որպես հանցագործության մասին հաղորդագրություն, որ անցած տարի թերթերով գրել են, որ սրանից հետո մեկ տարի է, ախր իրանք գրում, իրանք ջնջում են։ Հո ես չէի մտածի այն ժամանակ, որ այդ հոդվածը պահեի, որտեղ որ գրած է։ Հո ես չէի մտածի, որ այդ սքրինշոտանը, որ գրած է 12 ամիս։ Ես վճարել եմ 12 ամսվա համար։ Եթե գրած լիներ ընթացիկ տարի, ես այնքան գրագիտություն ունեմ, հա, որ կհասկանա ընթացիկ տարին վերջանում է։ Իհարկե, գրած էր 12 ամիս, 6 ամիս, 1 ամիս։ Ես վճարել եմ 12 ամիս։ Պարզվում է, նոյեմբերից դեկտեմբերի 31-ը 12 ամիս է։ Այս հանցագործ, այս ապիկար, այս թալանչի բանի, ես որ ասում եմ, լավը խոսենք, չի նշանակում հանցագործությունների մասին պիտի լռենք։ Հիմա օրինակ պետք է օրենքով նաև այդ հարցերը բարձրացվի եւ այդ բոլորին պետք է դատվի հետագայում։ Բայց որպեսզի գնալ, ուրեմն հանրապետությունում մանգալ գտնել, ով է այսօր թուրքերին վելքամ անում եւ դրան նկարել գցել համացանց։ Գնալ տեսնել երազխում ով կա, որ ասում է, դու պատկերացում ես, ասենք երեք օրինակ եմ վերում, ասում եմ մի ծնող ոգի մի կտորն են տվել, թե ազդրիչի է մի կտոր են տվել, հետո ինքը գնացել է Նիկոլ հետ, իսկ քանի ամիս սպասել, հետո ասել են, չէ, չի, ուրիշ բան են մասունք են տվել, եւ այլերը գնացել են Նիկոլան, հիմա ասենք պարանոիդ հիվանդ պաթոլոգիկ մարդիկ են, ախր դու այդ օրինակները, ես մի քանի անգամ օրինակ բերել եմ, չէ, այդքան տարի բանակի հետ այնքան ծնողներ կան, որ բերել են քանակի համար, այսինքն քանակի համար, որ գնում ես, տեստում ես, ասենք ինքը գիտի, որ 6-րդ երեխային տուն են տալու, ինքը այդ 6 երեխան հնարավորինս, ինչքան ֆիզիոլոգապես, ինչքան բնությունը հնարավորություն ա տալի, շուշուտ այդ 6 երեխուն բերել է։ Ես տղաներ եմ տեսել, որոնք առաջի անգամ 3 անգամ հաց են ուտում բանակ գալուց, օրվա մեջ 3 անգամ հաց են գել,
Կա, բայց չէր կարելի այդ մեկ երկու օրինակը բերել եւ ասել, «Էս ենք մենք»։ Այ հիմա իրանք էլ են անում, հասկանում եք։ Ներկայացնել օրինաչափությունը, ոչ խթինեն, որ ներկայացա որպես օրինաչափություն։ Դե ո՞նց է դեմ ասում։ Երասխում գնացել են, դիմը գնացեք, երաս հարցրեք, իրական մոտեցեք, հարցեք, տեսեք 10 հոգուց քանիստ են ասում, որ իրենք ուրախ են, որ թուրքերը կերակում են։ Գնացել են, գցել են մի հատ դեբիլոիդ, որ ասում է, «Այո, ես ուրախ եմ, որ թուրքերը կերակում են իմ երեխեքի ուղղությամբ»։ Չէ, գտել են, չէ՞ այդ մարդուն, ասենք ինքան են մանեք, է, միչև գտել են այդ դեբիլին, կինա, ասում է, «Այո, ես ուրախ եմ, որ կրակում են իմ երեխաների ուղղությամբ»։ Այսինքն այդ բոլորը գնացել են դպրոց, այս կնիկը գնացել է դեբիլի փոքր ժամանակվանից, հետո մեծացել է, ասենք դեբիլա դառել, զարմանում են ինչի, եթե ինքը տես արտահայտություն անում, բայց կարևորը, որ հենց իրա ասածն են դնում։ Իսկ երացքում ես համոզված եմ, տասնյակ հարյուրավոր ընտանիքներ կասեմ, որ այստեղ են հասել, մի բան պետք է արվի, որպեսզի թույլ չտան թուրքը երբ ուզի կրակի, երբ ուզի չկրակի։ Հետո այդ միֆը 600 քանի հազար մարդի վրա զայնատար է։ Սուտա, դա էլ ա նրա համար արված, որպեսզի դու մտածես, արա դե որ 680 հազար տենց է մտածում, ես ինչ կարամ անեմ։ Այն նորմալ մտածող քաղաքացի, այն քաղաքացի անձնավորությունը, եթե իր մեջ այդ կրակը չկա, որ ինքը իր ասացի համար պահի կամ պայքարի, ինքը ուղղակի քաղաքացի նորմալ մարդ է։ Նայեմ ասում, այ մարդ 680 հազար, վայ քու, Էդգար Ղազարյանի ցույցին 2500, 3000, վայ քու, դե որ ընդ է 680, ընդեղ 2500, ես սուս մնամ, նստեմ, տենեմ ինչ եմ անում, հասկացակ ինչի ա դարում, դա դրա համար ա արվում, հիմա դաչիկ բանկ է, վերտալոտ թրցնող, լոջիկ, բերեց, պարեկների սարկեց բան, ամեն անգամ ինչի ա վրացկցում, ես քան մարդ մասնակցեց, գլխականակ են էլ աշում, ես քան մարդ մասնակցեց, արա, պատերազմների ժամանակ, եվ առաջին, եվ երկրորդ, եվ երրորդ, եկեք տեսեք, թե 4 հոգին, 5 հոգին, քանի հոգու դեմ էին կրվում ու պահում էին, այն դիրքերը, որտեղ նահանջի հրամանը չի ասել, միջև վերջի օրը, միջև վերջի օրը, որտեղ չի ասել նահանջի հրամանը, միջև վերջի օրը այդ տղեկը, այդ 10-17 տարեկան տղեկը պահել են այդ դիրքը, չեն հանձնել, ասենք վարանդայում դիրքեր կա, որ մինչև վերջի օրը մնացել է, վերջում էլի ստիպված հրամանը վերջապես հասավ, որ այդ տղեկ, այդ շրջանը հադրութով բանով ծախել են, բրծել են, մնացել եք դուք այդ հարիֆի նման ես 40 օրա կռվում եք, դուս եկեք գոնե փրկվեք, հասկանում եք, այն անջատված, որ չեն հասցրել նահանջի հրամանը, նույն ջրականում, գիտեք են, այն որ նկարում էին, կցում էին, որ ախպեր մենք ջրականում ենք, ես ասել եմ, չեմ այդ տղեկից մեկի հետ խոսում եմ, ամսի 9-ին, ասում հանձնեն, ասում աղբեր, ես Շուշիում եմ, ես Շուշիում եմ, ասում ես Շուշիում եմ, դե թուրք չկա, հա, ասում ստե ես պայի թուրք չկա, ես տարածքում կային, մտել էին մի խումբ, մեկ են խփել ենք, հիմա մենք Շուշիում կանգնած ենք, այդ էին մարդիկ են, ում այդ բանը չի հասել, իսկ այ այդ հրամանը, որ Շուշիից չէ, մոռացել եք, Ստեփանակերտել ենք հանձնում, փախնում ենք, չէ՞, ամսի 7-ին չէ՞, ամսի 7-ին չէ՞, Ստեփանակերտը հանձել էր, փախել էր Գանձասար, գնացին Ակաշներից բռնեցին, հետ բերեցին, ասին, հա, հլը չէ, ինչ ես հանձնում, ով, այնտեղի, հա, բա ով, բա ով, խիմորացել եք ջնջել, էդ էլ են ջնջել համացանցից, ամսի 7-ին, որ հանձնում ենք, Ստեփանակերտը տեղափոխում ենք, Ստալինի նման, էլ, ասենք, էդ, մենակ նահանջել, Ստալինը ոնց ասես, Մոսկվայում ենք, չեմ մնում, այնտեղ այն ժամանակ էլ մեկ ուզում է տեղափոխել, այդ նույն խաղերը խաղացին, փախանեկան Երևանից ասեցին, ախպեր ամբողջ Ղարաբաղը հանձնեք, ամբողջը հանձնեք, ինչ եք ուզում, ինչ եք այդ քանատալի, ամբողջը տվեք, որպեսի ռուսին ես իմ ինչ անենք կամ ես, այդ խաղերը այդ տեխնոլոգիաներով կարողացան մեր նման հաղթանակած, ինչի քարվաճարը քանի հոգով են գրավել, քարվաճարում տեսել եք տեխնիկան, թուրքերի, վիդյոնքը նայեք տեսեք տանկերով, բետերներով, մի 1500 հոգով կանգնած, մի 18 հոգի մեր տղեկը սահերից եկել են, սրանցնեց ենք շին, այն թուրքը, որ լացում է, չեք տեսեք վիդյոնքը, զրում է, այն ռուսն էլ եկել է, այդ ռուս բան անդեղ, հաղորդավարը ասում, արա գեք լավ, սուր եք փախնում, տանկը գնում է, ավտոմատով գրում են, տանկը փախնում է, բայց այսօր եկել են պետով բերձորի, տեսել եք այդ փնտիներին հնարավոր է կրվել,
Ever բանի դեմը կանգնում են Ալլահին, են Բերձորի շենքի դեմը կանգնում։ Բա այդ տեսակին հնարավոր է մեր տեսակը կրվի։ Ոչ։ Եվ դրա համար ինչ արեցին։ Իրենք իրենց տեսակը, դասալիկ տեսակը։ Չէ, դարձեցին որպես բան, ինչա, բոլորը սենց են։ Հայրը բոլորը նահանջող են, հայրը բոլորը փախնող են, հայրը բոլորը վախկոտ են, մենք զենք չունենք, մենք տանկ չունենք, մեր իգնատիրը թռավ հենց խփեցին բանում, ինչա, Վարդենիսում տեղ չհասավ, մեր ուղղաթիռները չեն կարողանան հիշվել, 16 թվականին ուղղաթիռը խփել են, բավոր գնան խփենք, մեր համայնոտները ռակետ չունեն, ես կո մենք ու դրսեցին։ Մենք ինչ էլ ունեինք։ Այդ քրտիների դարպասը բացեցին։ Եկա շատ ունենք, որ Ալիևը զարմացել էր, որ 6 միլիարդի զենք վերցրեց, ասեց, ես քամ զենք ո՞ր։ Դարպասը բացեցին, քրտիներին բերեցին ներս։ Իր եղբայր Ալիևը զարմացել էր։ Դե հա, ես էլ ասեցի։ Քամ զենք հայրին։ Ես էլ ասեցի։ Անտեղ որ ես Թալիշում ասում եմ, բանը։ Թալիշում թուրքը նկարում է, ասում է, «Էս դիրքը»։ Տեսե՞լ եք այդ վիդեոն թուրքը նկարում է։ Ասում է, «Էս դիրքը»։ Գրավել։ Հնարավոր չի, Շուշի մասին չեմ խոսում։ Շուշի մասին չեմ խոսում։ Դեռ խոսում եմ մի հատ դիրքի մասին։ Այդ դիրքին ես շատ լավ ճանոթ եմ։ Իհարկե մենք մանրամասը չենք ներկայացնում այս ժամանակ։ Այդ որ հիմար էշեշ խոսում են, որ հիմա ցույց տվեք, ուրեմն միտեղ որտեղ թեկուզ կողմնորոշից եք տեսնում նկարած։ Կողմնորոշի չգիտեք ինչա։ Որ ասենք մի հատ սյունը ամբողջությամբ երևում է, եւ եթե դու նկարում ես զինվորին եւ այս սյունը երևում է, դա կոչվում է կողմնորոշից։ Այսինքն հակառակորդը կար այդ սյունից հաշվի վիդեոյի մեջ, ինչ հեռավորության վրա է, ես համոզված եմ զինուժն էլ ուշադրություն չի դարձրել այս բաներին, բայց մենք դարձնում ենք, որ սարի գլուխը չերևա, որ չիմանան դա որ սարն է։ Նայեք բոլոր վիդեոները, պատին դեմ տված զինվոր է խոսում։ Դիմացը նկարում էինք Հադրութում, հիմա արդեն հազվել։ Դիմացը նկարում էինք Հադրութում, թիկունքի մասը իբրև թե նկարում ենք Հադրութում, նկարում ենք Մարտակերտում։ Այսինքն մտածված նկարանում են եղել, թե չէ հիմա նորեն ինձ կգիբեն քցե պատվել է պահի 1000 տարիներով։ Բայց տեսեք, հենց այդ վերացեցին մեզ, Տոնոյանը ցավը տանեմ, բանի հետ ինչա, այդ Նիկոլի հետ գնում է, ասենց հերվից, դրոններով բանով ամբողջ դիրքով նկարում են, արջուկները գալիս են, արջուկների հետ խաղում են, ամբողջ կողմնորոշ 15 հատ կողմնորոշից ցույց տամ, այնտեղ որտեղ գնում է ՊՆ նախարարը, ուրեմն երկրի վարչապետի հետ իրենց։ Այդ ինձ հանձնվեց։ Բանը լավ էր ասում, ինչա, Էդգար Ղազարյանը շատ լավ էր ասում։ Օպերացիայից առաջ ասում է, «Էդի պիտի ուրիշ օինակով բերեմ, էլի»։ Խոստիկյանն ու Ռաֆայել Քոտանջանն է Եջանկահի հիշատակ։ Մի ծրագիր կար, կոչվում է 02, կատակերգություն էր։ Ասում է, «Վաղը», Քոտանջանն է խոսում միլիցիայի շորով, «Վաղը հատուկ օպերացիա է իրականացնելու հարավարևմտյան թաղամասի A3 թաղամասի, հարավարևմտյան A3 թաղամասի 16-րդ շենքի 2-րդ մուտքի 3-րդ հարկի 48 բնակարանում»։ Հատուկ գախտի գնալու ենք այնտեղ թմրամիջոցներ հայտաբերելու համար, հայր ջան։ Տոշի նույն բանը չարես Նիկոլը։ Այսինքն ասես, հեսա մենք ես ենք անելու։ Ռաֆայել Քոտանջանը կներեք, այստեղ արդեն չեմ էլ ուզում ասեմ, համեմատելու չի էլի։ Այ հիմա ես սրանով ուզում եմ երևի այսօր սահմանափակվեմ։ Եթե իրոք մտա հոգեք այս երկրի ապագայի համար, գործընկերներ ասեմ, ընկերներ ասեմ, լրատվամիջոցներ, ոչ թե հանձնվեք, ոչ թե իրենց տեսակը ներկայացրեք որպես մենք այդ տեսակը չենք։ Մեր հայը հաղթելու է Նիկոլի և իրան այդ տեսակի։ Հաղթելու է, վերջիվերջո դա անցնելու է, անցողի կա։ Ճիշտ է, մեծ վնասներ են կրել ենք արդեն, բայց դա էլ է անցողի։ Բայց դա դադարացրեք մեզ ներկայացնել որպես իրանց մի մաս։ Իրանք մերը չեն։ Իրանք քիչ են։ Բերվեց, դրվեց մեր մեջ, Շահանատալին շատ պարզ ասում է, որ 100 տարվա ընթացքում իրենք գտնելու են ներքին թուրքի, նրան բերելու են իշխանության, որպեսզի թուրքերի պան թուրանական դարավոր ծրագիրը իրականացնեն Ադրբեջանը, հայաստանը գրած է խաղաղության այդ ան չստուգվող ճանապարհի ամեն ինչի մասին, ինչ որ այսօր ասվում է, այդ ամեն ինչ այդտեղ գրված է։ Մի անարիք այ մարդ, մի քանի թերթ բանա կարդացեք, տեսեք, այդ մարդը լինելով լավագույն ուրեմն վերլուծաբաններից մեկը, այդ ամեն ինչը գրել է, ձեզ ասել է, դու գնում եք Նոստրադամուսի, պատժում Նոստրադամուսի քննարկում, ի՞նչ Նոստրադամուս, բանը մենք մեր Նոստրադամուսները չէ, մենք ունենք մեր ուրեմն մարգարեները,
որոնք եկել են մեզ ասել են ինչա լինելու։ Ականջալուր եղեք, լսեք, այդ տաշիտուշին ու այդ մուղամները չի թողում լսեք այդ զանգակները, որ հնչում են, 100 տարի է հնչեցնում են ինչա լինելու։ Դուք ընկել եք տաշիտուշի մեջ, այդ բաների մեջ, այդ մուղամների ու տաշիտուշիների մեջ, չեք լսում այդ զանգակի ձայնը։ Հերիք եղավ, բոլ եղավ, սկսեք ցույց տալ իրական ով ենք մենք։ Ես ասում եմ, այժմ սկսեմ տղա, հիմա պատրաստում եմ նաև տղամարդիկ ծրագիրը, ուրեմն սկսեմ, որտեղ բերելու եմ հենց այդ հայ տղամարդու տեսակը, որ սրանք եկել են ցույց են տալի, որ չկա տենց բան, հայ տղամարդը այն, որ դրանց են ձեր, հա, ձուկը չթողեցին, հելնումը փողոցա փակում, ձուկը թողեցին, ասում եմ, ջուջուլ ուտեմ, բանը չթողեցին, ինչա, ջուր չտվեցին այգին ջրի, ասում եմ, ես դրա, բայց ես քեզ խեմ ընտրել, ջուր եկավ, ասում եմ, ջուջուլը ուտեմ, արա դա չի հայի տեսակը, իրական հայերին պետքա բերել ցույց տալ, որտեղ տղաչվածը, որ գիծ է ընտրում, այդ գծից էլ չի շեղում, ինքը ամբողջ կյանքը այդ գիծը բռնում է, գնում է։ Ա, կարող է սենց բաներ լինեն, ասենք շրջանցելու բաներ լինեն, բայց մեկը իր ընտրած գծից չի շեղում։ Այսօր էսեք, վաղը ենեք, մյուսօրը ենեք, այն որ ասում ապյաս վլաս մինի այցա, պագոնա որ փոխում եք սենց, հանում եք դնում եք, հանում եք դնում եք, երեսների գույնը անտատ փոխում եք, դա մեր տեսակը չի։ Մեր տեսակը ես ում ճանաչում եմ, իմ շրջապատում շատ են։ Եվ այդ մարդիկ իրենց ձեր բանը չեն փոխում, իրենց գիծը չեն փոխում։ Նիկոլը կգա, Պողոսը կգա, Սերժը, Մարտիրոսը, ով կգա, իրանք իրենց տեսակը չեն փոխում։ Այ այդ ցույց տվեք, այդ արեք, հերիք եղավ, բոլ եղավ այդ նեգատիվով այս մարդկանց։ Ես էլ Անժելա ջան, սրանից հետո քո մոտ գալուց մենակ լավից եմ խոսալու, պայմանավորվեցի, այդքան է, շնորհակալություն։ Շնորհակալություն։